David Grigoryan e slalom araç mta mrcakci goti Grigoryan a katrume ankyule yev gol. Inchpesi goli eginak e darnum David Grigoryan a yev yerort ropein andipan aryutsnera arachen antsnum ashvi mech yev ais golits anmijapes eto David Sazbandyan a Alexey Abrosimovin porcume amozel vor kar khaghtum nra et paykarum aisteg irakanum Naumov yevs khaghtum et kanonere yev ete Grigoryan-ը չգրավ էր դարպասը, Նաումովին հեռացնելու էր Աբրոսիմովը, բայց եղավ գոլ եւ խախտումը այդպես էլ մնաց հետաձգված, շատ գեղեցիկ էր, կտրեց անկյունը ընկնելով մեկ ձեռքով անցկացրեց տափողակը Գոմոզովի կողքով։ Դավիթ Գրիգորյանը եւ առյուսներն արջևում են աշխի մեջ, բայց հիմա տեսնենք, միգուցե Աբրոսիմովը կգնա կրկնապատկեր դիտելու եւ եթե կար խախտում Սազբանդյանի հետ պայքարում, գոլը չեղարկվի։ Կրկին հեռացված է տափողակը Արտուր Արությունյան, լավ անցում էր, իսկ փոխանցումն ուշացրեց, բայց հիմա կատարում է եւ գոլ։ Գոլ 2-0 եւ Ալբերտ Գևորգյանը հաստատում է Ֆալկոնսի դահիճի իր կարգավիճակը։ Գրեթե բոլոր թիմերին բոլոր խաղերում գոլ խփում է Մաքսիմ Կուզնեցովը, այո։ Ֆալկոնսի կազմում կան այդպիսի խաղացողներ, ամեն թիմում կան խաղացողներ, որոնք միշտ գոլ խփում են, բայց մշտական ռմբարկուների ցուցակում չեղած հոկեյիստերի շարքում Ալբերտ Գևորգյանն առանձնանում է, ուղակի փայլում է այս սերիայում Գևորգյանը, Մաքսիմ Կուզնեցովը գեր ճշգրիտ փոխանցում կատարեց եւ մեկ խփումով մոտ տարածությունից Գևորգյանը գրավում է մրցակցի դարպասը։ Պրոկոպենկոյին Գուզեյև առաջ է գնում, Ռուստամ Գուզեևը, Պրոկոպենկո, նորից Գուզեև, հետաքրքիր խաղարկում է Գուզեև, գերազանց, ուղակի գերազանց խաղարկում էր եւ Դավիթ Սազմանդյանը խաղարկում կազմակերպեցին այստեղ Գուզեևն ու Պրոկոպենկոն, հետո Գուզեևը այսպես իր վրա վերցրեց բոլորին, իր վրա քաշեց բոլորին ու կատարեց փոխանցում դեպի հեռավոր դարպասաձողը։ Դավիթ Սազմանդյանն այնտեղ միայնակ էր մնացել և գրավեց անպաշտպան դարպասը։ 2-1, խնդրեմ, Ֆալկոնսը միանգամից։ Գրիգորյան, Գրիգորյան նետում Էրվից և Գոմոզովը փակում է, ոչ, չփակեց տափողակը և Արման Ենոքյանը մոտ տարածությունից գրավում է դարպասը 3-1 առյուսները։ Առյուսների պաշտպանը տեսնեն կրկնապատկերը, Դավիթ Գրիգորյանը կապույտ գծի մոտից նետում է Գոմոզովը, չֆիքսեց տափողակը եւ Արման Ենոքյանն ավելացնում է շատ մոտ տարածությունից 3-1, թվային առավելությունն օգտագործեցին առյուսները, բայց կարծում եմ առայժմ 4-ով պետք է խաղան Ֆալկոնսի հոկեյիստերը, այո, Աբրոսիմովն էլ դա Ֆալկոնսին ասաց, թեպետ նորից ասեմ, նման շանսերը պետք է փորձել օգտագործել, գնում է առաջ Մաքսիմ Կուզնեցովը, վտանգավոր է եւ գոլ, գոլ կա եւս մեկ գոլ, առյուսները այսքան սպասեցին եւ իզուր չսպասեցին, դուբլ է ձևակերպում Ալբերտ Գևորգյանը 4-1, Արտյոմ Կուզնեցովն էլ վերադառնում է խաղահարապարակ, տեսեք Մաքսիմ Կուզնեցովի փոխանցումը, Դավիթ Գրիգորյանը նետում է Գոմոզովը հեռացրեց եւ Ալբերտ Գևորգյանը մոտ տարածությունից ավելացնում է, այո, ինչ որ դրական բան միանշանակ կատարվում է Ալբերտ Գևորգյանի հետ Ֆալկոնսի հետ կիսաեզրափակիչ սերիայով, դրոշմում է ուղակի գոլերը իրար հետևից 4-1 եւ խնդրեմ Սեյրան Սաղաթելյանի հեռացումը ինչի բերեց, 2 տափողակ Ֆալկոնսը բաց թողեց նրա հեռացման պատճառով, 3-ով նույնիսկ համարձակվեցին այսպիսի վտանգավոր պաս ստեղծել առյուսները, հիմա գրավում է դարպասը Ֆալկոնսը մրցակցի, ուշադրություն մի դարձրեք, որ Պսարյով է գրված նրա մարզաշապիկին, Կրուչկով այսպես շարժվեց ձախ եւ սուր անկյունից գրավեց դարպաս Ախմիչինը, չտեսավ տափողակը, Ալբերտ Գևորգյանը վերադառնում է խաղահարապարակ, բայց դեռ Դավիթ Գրիգորյանը տուգանվածը 4-2 առյուսների օգտին, բայց մի փոքր մոտեցավ Ֆալկոնսը մրցակցին, ճաբանական միջին գոտում կլինի, Ալբերտ Գևորգյանը այսպիսով հակեցին պաշտպանները, իզուր է դարպասապահ, այսքան հեռու դարպասից պաշտպանի փոխարեն
փոխանցում կատարում, առավել եւս ոչ սպառնացող այդ պահին չկար եւ տեսեք ինչ կարող էր դրանից լինել. Հերվից դետում եւս մեկ դետում եւ գոլ կա դարպասի գրավում թեպետ ոտքով, բայց միգուցե ոչ մի տումնավոր շարժումով գրավեց մրցակցի դարպասը Ֆալկոն Սիոկեիստը Ռուստամ Գուզեևն է գոլի հեղինակը եւ եկեք հասկանանք մի տումնավոր էր շարժումը ոտքով թե ոչ, կարծում եմ ուսումնասիրելու առիթ կա, այո, գնաց Աբրոսիմովը կրկնապատկերը դիտելու, աղբիճինը հեռացրեց եւ ոտքով է Ռուստամ Գուզեևը գրավում մրցակցի դարպաս, տեսնենք նաեւ այստեղից, ահա մեկ շարժում ոտքով, բայց այդտեղ գոլ չեղավ, հետո արդեն հնարավոր է պաշտպանը սեփական մականով, ոչ ոտքի շարժում, ահա ոտքից եկավ տափողակը, բայց վերջին հպումը Գուզեևի միտումնավոր չէր, վերջին հպումը միտումնավոր չէր եւ մտավ Պրոկոպենկոն մրցակցի գոտի, շատ լավ մշակեց տափողակը Գուզեև, գոլ Դավիթ Սասբանդյան 4-4 Ֆալկոնսը հավասարեցնում է հաշիվը, 1-4-ից հետո ունենք հավասար հաշիվ, հիշում եք խաղի սկզբում ասացի, որ Ֆալկոնսը ոչ մի հաշվի դեպքում չի հանձնվելու եւ պայքարելու է մինչեւ վերջ, 4-4 ով կարող էր մտածել, եւ կրկին աշխատեց Պրոկոպենկո Գուզեև, զույգը կրկին փայլուն հասկացան միմյանց, խարկեցին Պրոկոպենկոն Գուզեևին, Գուզեևը շրջանցում եւ նորից հարվածի է դուրս բերում Դավիթ Սասբանդյանին, այս կոմբինացիան այսօր երկրորդ անգամ է աշխատում, Պրոկոպենկոն ու Գուզեևը պահ են ստեղծում Սասբանդյանի համար, որը չի վրիպում, 4-4 դուբլ է ձևակերպում Դավիթ Սասբանդյանը, Ենոքյան Կուզնեցով, Արտյոմ Կուզնեցով լավ դիրքում է, Կուզնեցով փոխանցում գոլ, Ալբերտ Գևորգյանը պոկեր է ձևակերպում եւ կրկին առաջ մղում առյուծներին, սա իհարկե Արտյոմ Կուզնեցովի անվան գոլն էր, տեսեք Մաքսիմ Կուզնեցովն է լավ խաղարկեց Ենոքյանի հետ, փոխանցեց Արտյոմին, ինչ դաթար է պահում Արտյոմ Կուզնեցովը եւ փոխանցում Ալբերտ Գևորգյանին, որը ամբողջությամբ դուրս էր հսկողությունից եւ իր 4-րդ գոլն է խփում այս խաղում Ալբերտ Գևորգյանը, ամենաարդյունավետն է նա առյուծների կազմում Ֆալկոնսի հետ այս կիսաեզրափակչում, եթե միայն գոլերը վերցնենք, 5-4 առաջին գոլը առյուծների երկրորդ խաղափուլում եւ շատ գրագի է դաթար պահեց, պարզապես չեն հեռացնում, տեսեք առյուծները այսպես նույնիսկ գրոհելու հնարավորություն կա, Դավիթ Գրիգորյան հետում եւ գոլ, շատ գեղեցիկ գոլ հեղինակ է դարում Դավիթ Գրիգորյանը, դուբլ է ձևակերպում նաեւ նա եւ 6-4 է դառնում հաշիվ առյուծների օգտին, թվային պակասորդով խաղացող առյուծները գոլ են խփում, տեսնում եք ինչ է նշանակում ճիշտ խաղարկել տափողակը, այստեղ Ալբերտ Գևորգյանը պարզապես չհեռացրեց, փոխանցեց Մաքսիմ Կուզնեցովին, Կուզնեցովը Դավիթ Գրիգորյանին եւ նա այսպես պաշտպանի ոտքերի արանքով անցկացրեց նետման պահ Գոմոզովը չտեսավ եւ Դավիթ Գրիգորյանի երկրորդ գոլն այս խաղում, 2 տափողակի առավելություն է պարգևում առյուծներին, Մաքսիմ Կուզնեցով 45 վայրկյանից կվերադառնա Ռուստամ Գուզեև, առյուծները մտան մրցակցի գոտի, Արությունյան գոլ, Արթուր Արությունյան եւ 7-4 է դառնում հաշիվը, նորից առյուծները 3 գոլի առավելություն են ստանում, Արությունյանն էլ իր գոլը խփեց եւ որքան արագ ամեն ինչ արեցին առյուծները, Մաքսիմ Կուզնեցովի հերթական գոլային փոխանցումը, ինչ լավ նկատեց Արությունյանին, ինչ ընդգծված փոխանցում էր եւ մեկ հպումով Արությունյանը գրավում է դարպասի մոտակա անկյունը, ցածրով նետեց շատ տհաճ նետում Գոմոզովի համար, որը չհասցրեց փակել տափողակի ճանապարհը, 7-4
Եվ 12 րոպե։ Ու մի քանի վարկյան։ Սիրտն ու հոգին կարելի ասել։ Եվս մեկ գոլ է հիմա Արման Ենոքյանը։ Լիարժե իր գոլն է խփում, հաշիվը դառնում է 8-4։ 8-4։ Եվ տեսեք որքան արագ խաղարկեցին տափողակը։ Արյուստերը հիասքանչ փոխանցում Էրվից դեպի հեռավոր դարպասաձողը Ենոքյանը մեկ հպումով եզրափակում է եւ կարծես Արտյոմ Կուզնեցովն էր այս փոխանցման հեղինակը։ Այո, Արտյոմ Կուզնեցովը այսպես նկատեց խաղանկերոջը ու կատարեց այս շքեղագույն փոխանցումը։ Վերադառնամ Սաղաթելյանին, նա շատ բան տվեց Ֆալկոնսին այս մրցաշրջանում, հիշում եք, սկսեց Արյուստերի կազմում, շարունակվում Արյուստերին, շնորհավորում ենք հաղթանակի առիթով եւ նրանք երկրորդ տարին անընդմեջ կպայքարեն Գրիգորի Մկրտչյանի գավաթյամը։ Գագիկ Բարսեղանը հեռարձակման ռեժիսորն էր, Էդուարդ Քալանթարյանը ձեզ համար մեկնաբանեց այս հանդիպումը, տեսնում եք ձեռք սեղմումների վերջում շարունակվում է վիճաբանությունը եւ հիմա հնարավոր է այսպես երկու թիմ բռնվում են ծեծկրտուքի, սա տգեղ է եւ այսպես չպետք է իհարկե ավարտվեր։